Ողջույն բոլորին, Աննայինֆոյի եթերում Աննան է եւ այսօր ինչքան է զարմանալի չթվաց եւ այսօր ուզում եմ խոսել եւս մի հետաքրքիր թեմայի մասին։ Խնդիրն այն է, որ հայկական YouTube-ում ամենապարզ ու ամենապրիմիտիվ հարցերի շուրջ անգամ վիդեոներ գտնելը շատ դժվար է։ Եվ երբ ես ընտրում եմ որևէ թեմա, որպեսզի նկարեմ, սկսում եմ մտածել, բայց արդյոք այս թեման հետաքրքիր է եւ կունենա դիտումներ։ Հետո հասկանում եմ, որ թեկուզ եթե թեման հետաքրքիր է որոշակի մարդկանց խմբին, ապա միևնույն է, անհրաժեշտությունը կա, որպեսզի այս հարցը նույնպես արծարծվի եւ խորհուրդներ տրվեն այն մարդկանց, ովքեր ունեն կոնկրետ այս հարցի շուրջ կապված խնդիրներ։ Դե ինչ, այսօր ուզում եմ ես խոսել ձեզ հետ միասին իմ հղիության մասին, երկրորդ հղիության մասին, որովհետև առաջին հղիության մասին խոսել եմ բազմիցս իմ մյուս ալիքում եւս, եւ քանի որ այս ալիքում շատ են նաեւ հետեւորդներ իմ մյուս ալիքից, որպեսզի ոչ ոքի չձանձրացնեմ, ես կկիսվեմ իմ երկրորդ հղիության փորձով։ Եկեք սկսենք սկզբից, ինչպես իմացա, որ ես հղի եմ։ Հղիություն կոնկրետ որպես այդպիսին մենք չենք պլանավորում, թեպետ ես հոգուս խորքում շատ էի ուզում երկրորդ երեխա, որովհետև գիտակցում էի, որ Արտաշեսը արդեն բավականին մեծ է ու կարիք կա եղբոր կամ քրոջ, հա։ Բայց ամուսնուց հետ խորհրդակցում էինք երկար ու հասկանում էինք, որ իմ առողջական վիճակը այնքան էլ ինձ թույլ չի տալիս նման կարևոր ու որոշիչ քայլի դիմել։ Բայց Աստծո կամոք այնպես ստացվեց, որ ինձ համար ամենաանսպասելի ամսում ես հղիացա ու ոնց բացահայտեցի դա։ Ինձ մոտ ուշանում էր դաշտանային ցիկլը եւ ես սկսեցի ենթադրել, որ հորմոնալ ինչ որ խախտումներ կա երևի ինձ մոտ, որովհետեւ ովքեր ինձ վաղուց գիտեն, որ ես մեծ քանակով քաշ եմ կորցրել, շուրջ 40 կիլոգրամ եւ դրանից հետո մոտ որոշակի հորմոնալ այսպես խախտումներ եղել են։ Ես ենթադրեցի, որ դա նույնպես կապված է դրա հետ։ Իմ տղան զգաց, որ խոսակցությունը իրեն է վերաբերում եւ արթնացավ ու միացավ ինձ։ Որտեղ կանգ առա։ Մի խոսքով, այդպես տարակուսանքների մեջ է, Ջոն։ Ջոն։ Հա, մաման քո վրա ուշադրություն չի դարձրել, բավականաչափ։ Ջոն, ամուսնուս հետ որոշեցինք, որ կդիմեմ իմ գինեկոլոգին, որպեսզի հասկանանք ինչումն է հարցը, բայց մինչ այդ որոշեցինք հղիության թեստ անել ամեն դեպքում, հայ, որ եթե հանկարծ հղիություն լինի, իմանանք, բայց մտքովս էլ չէր անցնում, չէ, հոգուս ամենախորքում անցնում էր, բայց շատ քիչ էի հավանականություն թողնում, որ միգուցե հղիություն է։ Մի խոսքով թեստը գնեցինք, բերեցինք, դրեցինք ու չանցած կես րոպե տեսնում եմ թեստի վրա երկրորդ գիծ։ Շոկ, զարմանք, վախ, հուզմունք, ուրախություն, ամեն ինչ խառնվել էր իրար ու ես հասկացա, որ ես սպասում եմ իմ երկրորդ բալիկին ու այն ինչի ես այդքան փայփայում էի իմ հոգու խորքում, այդ երազանքը արդեն իրականություն է։ Իհարկե ես միանգամից հուզվեցի, արցունքներս հոսեցին, այն ժամանակով կմտածեի, որ ես ճուտին եմ սպասում։ Ու դրվեց հղիության սկիզբը։ Քանի որ ես ունեի տոքսիկ հղիության փորձ մեծ տղայիս հետ կապված, իմ մեջ մեծ վախ կար, որ դա կկրկնվի երկրորդ երեխայի հետ նույնպես։ Բայց նաև տրամադրվել էի լավատեսորեն, ինքս իմ հետ աշխատանքներ էի տարել, ասում էի, չէ, դու արդեն փորձառու ես ավելի, դու այնուամենայնիվ ավելի լավ գիտես ինչ պետք է անել ու այս անգամ ավելի հեշտ կանցնի։ Հույսեր տվեցի ինձ, բայց չանցած մի քանի շաբաթ ինձ հյուր եկավ տոքսիկոզը։ Ովքեր չգիտեն թե ինչ է տոքսիկոզը, տոքսիկ հղիությունը, դա հոմանիշն է թունավոր հղիության, երբ որ օրգանիզմում տեղի ունի տոքսիկացիա եւ օրգանիզմը պտուղը ընկալում է որպես օտար մարմին ու սկսում է փորձել ազատվել նրանից։ Որպես ռեակցիա բարձրանում է, չեմ հիշում, որ հորմոնի քանակը օրգանիզմում եւ դրա արդյունքում առաջանում է սրտխառնոցներ։ Բայց տոքսիկ հղիությունը նույնպես ունի իր աստիճանները, ինձ մոտ թե առաջինի, թե երկրորդի դեպքում
այդ աստիճանը պիկի վրա էր։ Երբ որ ես լսում եմ մյուս կանանց, ովքեր խոսում են տոքսիկ հղիության մասին, ու հասկանում եմ, թե ինչ են իրենք ենթադրում տոքսիկ հղիություն ասելով ու ինչ էր կատարվում ինձ հետ, ես հասկանում եմ, որ իսկապես սարեր ձորերի տարբերություն կա։ Մյուս կանայք տոքսիկ են համարում են հղիությունը, որտեղ առավոտյան, ասենք սրտխառնոց են ունեցել, մի քիչ էլ սրտխառնոց ունեցել են կեսօրին, մի քիչ էլ երեկոյան, իմ մոտ այդպես չէր։ Իմ մոտ սրտխառնոցը տևում էր ամբողջ օրը, ես ամբողջ օրվա ընթացքում ոչ մի վայրկյան աչք չէի բացում սրտխառնոցից, քնում էի սրտխառնոցով, արթնանում սրտխառնոցով, որի հետևանքով իհարկե օրական մի քանի անգամ տեղի էր ունենում փսխում։ Համային հոտային բոլոր ռեցեպտորները գերգրգռված էին, ինձ համար բոլոր այն հոտերը, որոնք եղել են սովորական, դարձել են տարօրինական, սովոր ու սարսափելի, երբ փորձում էի ելքեր գտնել, փորձում էի հասկանալ ինչ անեմ, բայց այդպես էլ ոչ մի բան օգուտ չէր տալիս, շուրջ 4 ամիս ես չեմ խմել սովորական պարզ ջուր, որովհետև ջրից ունեի խայտարակ սրտխառնոց, ջրին փոխարինելու էին գալիս կոմպոտները, թեյ նույնպես չէի կարողանում խմել, քիթս անդադ քոր է գալիս, ինչի նշան է չգիտեմ։ Միգուցե ալերգիկ, որտեվ երբ որ կրեմ եմ օգտագործում, առաջանում է այդ բանը։ Այդպես 4 ամիս ես անցկացրեցի գամված իմ անկողնու մեջ։ Իհարկե դեպրեսիան հյուր եկավ ինձ, որովհետև անհնար էր նստել ամբողջ օրը սրտխառնոցի մեջ, գրեթե ոչ ոքի հետ չշփվել եւ չունենալ դեպրեսիա։ Այնպես որ դեպրեսիան եկավ ինձ հյուր ու ես հասկացա, որ ուղակի պիտի դիմանամ, ուղակի պիտի ես էտապ անցնի ու հուսամ, որ հետոն ավելի լավ կլինի։ Անցավ շուրջ 4 ամիս, տոքսիկոզը քիչ-քիչ սկսեց հետ գնալ եւ առաջին անգամ գնացի, որպեսզի իմանամ երեխայի սեռը։ Չէ, մի անգամ գնացել էի 6 շաբաթականում եւ հետո արդեն տոքսիկոզից հետո։ Տոքսիկոզի ընթացքում ես առհասարակ ի վիճակի չէի տնից դուրս գալու, ի վիճակի չէի նորմալ լողանալու, ատամներ լվալու, լվացվելու, ոչինչ։ Անում էի ամեն ինչ ելնելով ուղակի անհրաժեշտությունից ու անում էի փսխումների ինքնազգացողության պատացման գնով, հա, ուրիշ կերպ չէի կարողանում։ Ամուսինս օգնեց ու Դավիթին տարա, որպեսզի ես ավելի կենտրոնացած խոսեմ, որովհետև խոսքս մի տեսակ այսպես ցակուցրիվ էր, հա։ Եվ ամուսինս ինձ հուշեց, որ ես մի անգամ եմ գնացել նախքան սեռը իմանալը, ես դա չէի հիշում անկեղծ ասած, տարեթվեր, առհասարակ քանակ, թիվ հիշելուց ինձ մոտ միշտ խնդիրներ են առաջանում, ես ավելի լավ հիշում եմ դեմքերը, իրադարձությունները, բայց ոչ քանակները, հա։ Մի խոսքով, գնացի, հա, ես հիշեցի, մենք գնացել ենք, որովհետև երբ որ ես սեռը հարցրեցի, ինձ ասեցին, ոնց որ թե աղջիկ է, բայց վստահ չենք, որովհետև սեռական օրգանը չի երևում, հա, այդ չերևալու արդյունքում հետևություն էր արել, որ միգուցե աղջիկ է, բայց ասել էր, որ 100% չի։ Դե ես իրականում չէի հասկանում, ես աղջիկ եմ ուզում թե տղա, այսպես մտածում էի, որ դե մի հատ տղա ունեմ, մի հատն էլ աղջիկ լինի, բայց հետո զգում էի, որ հոգուս խորքում տղա եմ ուզում, որովհետև ես ավելի տղա երեխաներ եմ սիրում։ Վերջնական, երբ որ գնացինք արդեն էխոյի, ասեց, որ տղա ենք սպասում, ես իհարկե շատ ուրախացա, ոչ մի վայրկյան չեմ փոշմանել, չեմ տխրել, չեմ այսպես մտածել, բայց միգուցե աղջիկ լիներ, բայց լավ կլիներ եւ այլն, չէ, ես մեծ սիրով ու գրկաբացությամբ ընդունեցի իմ տղային։ Թվում է թե տոքսիկոզը անցել է, երեխայի սեռը արդեն պարզ է, էլ ինչ խնդիր, էլ ինչ դարդ, էլ ինչ ցավ, կարող եմ վայելել հղիությունը, բայց ոնց որ ասում են, не тут-то было, ինձ մոտ եկավ հյուր իմ երիկամները, էլի ովքեր ինձ վաղուց գիտեն, կփաստեն, որ ես ունեմ երիկամների խնդիր, մասնավորապես քարարտադրություն եւ հղիությունների ընթացքում երկու դեպքում էլ ինքը սկսեց իրեն զգացնել տալ, բայց երկրորդի դեպքում դա շատ ավելի վառ էր արտահայտված։ Բավական չէ այն, որ ես 2 քար գցեցի հղիության ընթացքում, անդադար ցավեր, անդադար այսպես ալիքաձև ցավեր ուղեկցեցին ինձ մինչև ծննդաբերությունը, մինչև հիմա ավելին ասեմ, արդեն 4 ամիս է անցել, բայց ես դեռ ունեմ այդ խնդիրը։ Երիկամներս ինձ թույլ չէին տալիս
զբաղվել տան գործերով, թույլ չեն տալիս զբոսնել, այնինչ մաքուր օդը շատ կարևոր է երեխայի համար։ Դա նույնպես ինձ գցում էր դեպրեսիայի մեջ, ես հասկանում էի, որ ժամանակավոր է, ես հասկանում եմ, որ կանցնի, բայց միևնույնն է, դա ինձ թույլ չէր տալիս ազատվել այդ ապատիկ վիճակից, հա։ Դա էլ դեռ քիչ էր, գումարվեցին իմ ոտքի երակները, ոտքի երակների լայնացում, հա։ Ես ունեմ դեռևս ինձ թվում է Արտաշեսից հետո, բայց ավելի մեղմ դրսևորումներով։ Երկրորդ երեխայի դեպքում ամեն ինչ ավելի սրվեց, ինձ դուրս գրեցին հատուկ գուլպաներ, զուգագուլպաներ, որոնք պիտի կրեի, որոնք չկարողացա կրել, որովհետև ամառվա շոկին այդ ձիգ պինդ պլոտնի մատերիալից գուլպաները հագնել ուղղակի ինքնասպանություն էր։ Ես փորձեցի, բայց իրոք չստացվեց։ Ու ես ոտքի վրա կարողանում էի կանգնել մաքսիմում 15 րոպե, որից հետո սկսվում էին իմ բոլոր ցավերը։ Ես զգում եմ, որ ես հեսա կխելագարվեմ, գնում պառկում եմ, մի խոսքով գրեթե իմ ողջ հղիությունը անցել է պառկած վիճակում։ Բայց հղիության վերջում ինձ սպասվում էին նոր անակնկալներ։ Սկսեցի ու ասեմ, դա զուգադիպեց պատերազմի սկզբի հետ, իմացա պատերազմի մասին լուրը, մեծ ապրումներ ունեցա, լաց եղա, հուզվեցի, քրոջս տղանել էր բանակում, մի խոսքով, այդ ամեն ինչ այսպես կարծես իմ իմունիտետը գցեց ու ես հիվանդացա։ Սկզբի համար ջերմեցի, եթե ինչ-որ բան սխալ պատմեմ, թող ինձ ներեն ես ինքս եւ հետո դուք, որովհետեւ անկեղծ որ ասեմ, ամեն բան այնքան արագ ու այնքան խառն էր կատարվում, որ ես չէի հասնում ֆիքսել ինչը որից հետո է։ Ամուսինս այդ ամեն ինչը ավելի լավ կհիշի, որովհետեւ հետս հավասար անցել է այդ ճանապարհը։ Սկզբում սկսեցի ջերմել, կարծեմ թե մի քանի օր ջերմում էի այսպես, քրտնում էի տարօրինակ, ինձ թույլ էի զգում, հետո առաջ եկավ ինչ-որ հազ անհայտ, չգիտեմ որտեղից, դա իհարկե մենք բժշկուհի կանչեցինք տուն, թոքերս լսեց, ասեց, կարծեմ թե ամեն բան նորմալ է, ու դա արդեն այն ժամանակահատվածն է, երբ որ մենք նշանակել ենք կիսարյան վիրահատության օրը։ Ինչու կիսարյան վիրահատություն, որովհետև Արտաշեսին ես ունեցել եմ կիսարյան վիրահատության եւ ենթադրվում էր, որ երկրորդը նույնպես պիտի ունենամ կիսարյանով։ Ստիպված եղանք հետաձգել կիսարյանի օրը, ես ինձ զգում էի ուղղակի ընկճված սարսափելի, ես չգիտեի ինչ պիտի անեմ, ես չգիտեի ինչքան կտևի այս վիճակը, ինքս ինձ մտածում էի, բայց չէ որ օրը մոտենում է, բա ինչ պետք է անեմ, բա եթե չանցնի, ինձ ասեցին, որ անպայման հանձնեմ կորոնավիրուսի թեստ, որովհետև եթե այդպես է, ես այդ պոլիկլինիկայի հիվանդանոցում, Մարգարյան հիվանդանոցում չեմ կարողանա վիրահատվել, ու հիմա ներքին էսպես ապրումներ եմ մոտ սկսել, բա եթե ինչ-որ դեղեր նշանակեմ, բա երեխային կվնասեմ, բա որտեղ պիտի վիրահատվեմ, եթե ոչ Մարգարյան հիվանդանոցում, այսպես դուք պատկերացրեք այն բեռի ծավալը, որը ընկավ իմ ուսերին, հղիության վերջի մի քանի օրը, երբ որ կինը արդեն պիտի տրամադրվի, պիտի մի փոքր փորձի հանգստանալ, ռելաքս լինել, որ կարողանա գնա ու ծննդաբերի։ Ինձ մոտ այդ ամեն ինչը ուղղակի վերածվեց դժոխքի։ Ես լալիս է, ես տեղս չէի գտնում, ես ինձ զգում էի մենակ, ընկճված, թեպետ ոչ մենակ էի, ոչ էլ ինչ որ մի բան, հա, ամուսինս այսպես սարի պես իմ կողքին էր, բայց ես գիտակցում էի, որ այս ամբողջ ճանապարհը ես պիտի անցնեմ մենակ, որ ոչ ոք իմ փոխարեն չի գնալու, չի վիրահատվելու, բուժումներ չի ստանալու ու ամբողջ իմ մտահոգությունը կենտրոնացված էր երեխայի վրա։ Ես չէի մտածում իմ մասին, ես մտածում էի, բա որ երեխային վնասեն այն բուժումները, որ ինձ ասեն կարող են նշանակել։ Ու երեխայի հետ կապված վախը իմ մոտ շարունակվում էր ողջ հղիության ընթացքում։ Մինչև 3 ամիսը վախենում էի նրանից, որ տարածված կարծիք է, որ այդ ժամանակահատվածը վիժումների պիկն է, հետո վախենում էի, որ երիկամներս էին ցավում, անընդհատ մտածում էի, իսկ ինչ կլինի, եթե անհապաղ բուժում ինձ պետք գա, արդյոք այդ բուժումները երեխային չեն վնասի, ես ինձ զգում էի պարտավորված երկուսից փոխարեն, ու դա ինձ ուղղակի ներսից կրծում էր, ես հյուծվում էի, ես ընկճված էի, փորձում էի ինձ պինդ պահել, փորձում էի լաց չլինել, բայց մի քանի այդպես սրիվներ եղան մոտս, որ ես ուղղակի այսպես հեկեկալով ամուսնուս էի գրկել ու օգնություն էի աղերսում, որովհետև հասկանում էի, որ
Այս ամենը մի քիչ շատ է ինձ համար ու ես չեմ կարողանում տակից դուրս գալ։ Մի խոսքով, ինչ ստացվեց արդյունքում։ Վերջում ինձ նշանակել են անտիբիոտիկ, որը 2 օր խմեցի, ինձ ասեցին, որ այդ անտիբիոտիկները չեն վնասում պտղին, կարող եմ անգամ հետո, բայց ես մտա ինտերնետում կարդացի, ես այդպիսի մի սովորություն ունեմ, ինչ ուզում է ինձ նշանակել, ինչքան վստահելի բժիշկ ուզում է նշանակի, մինչև ընդունելը ես անպայման մտնում ու կարդում եմ իր մասին տեղեկություններ, հատկապես հղի եւ կերակրման ես փուլում, հա, որովհետեւ դավիրյայ նո պրևիրյայ։ Մտա կարդացի, որ պարզվում է այդ անտիբիոտիկը երեխային չի կարելի, ներքին այսպես պարակտում սկսեց, բայց բժիշկուին ասելա կարելի է, բայց չէ որ այնտեղ գրած է, որ բացառվում է, չի կարելի, ինչ անեմ ես։ Ինձ զգում էի ուղղակի այսպես ոնց որ 2 կողմից կապած լինեին ու քաշեին այս կողմ այն կողմ։ Ու նաև այնպիսի մի կարծիք կա տարածված, որ անտիբիոտիկները չի կարելի դադարեցնել կեսից, բայց ես բռնեցի ու դադարեցրեցի, ասեցի ավելի լավ անտիբիոտիկը վնասի ինձ, քան խմեմ ու վնասեմ երեխային։ Մի խոսքով Էլ չասեմ, որ այդ օրերի ընթացքում 2 անգամ եղա, որ երեխայի խաղը չէի զգում, դրանից տագնապի մեջ էի ընկնում, մի անգամ գնացի ստուգեցին, ասեցին ամեն ինչ նորմալ է։ Վիրահատության օրը փոխեցինք, մոտ 2 օր հետաձգեցինք կարծեմ, պիտի որ լիներ ամսի 29-ին, չէ։ Մի խոսքով տղաս ծնվեց հոկտեմբերի 2-ին, մի քանի օր ավելի ուշ, քան պլանավորվում էր։ Ամեն մարդ ծնվում է օրը, որ օրը Աստված նախատեսում է։ Գնացի վիրահատության, ես տեսակով այսպիսի մարդ եմ, ինչքան ուզում եմ մահացու վախ լինի մեջս այդ պահին, ինչքան ուզում եմ սարսափեմ տվյալ երևույթից, ոչ ոք երբեք կողքից նայելիս դա չի հասկանա։ Ես փորձում եմ ինձ հավաքել այդ պահերին, ես հասկանում եմ, որ ամեն ինչ ինձնից է կախված, ես պիտի անցնեմ այդ ճանապարհը, հետ դարձի ճանապարհ չունեմ։ Մի խոսքով գնացի, գրկեցի ամուսնուս, որ արցունքները ուզում են թափվել աչքերիցդ, բայց դու քեզ զսպում ես ու մտա ներս, անցա բոլոր այն պրոցեդուրաները, որ պիտի արվեն, ընդհանրապես այսպես է, չէ, դու երկրորդ հղիությունդ պատկերացնում ես այնպես, ինչպես անցել է առաջինը, վիրահատությունն էլ այնպես, ինչպես անցել է առաջինը, բայց ասեմ, որ ահռելի տարբերություն կար, փոխվել էր թե վիրահատարանը, թե անեստեզիոլոգը, որից անչափ դժգոհ էի մնացել առաջին անգամ իր վերաբերմունքից, փոխվել էր ամեն ինչ, վերանորոգվել էր հիվանդանոցի այդ վիրահատարանը, ավելի ջերմ էին ինձ հետ, իսկ առաջին անգամ ես ինձ զգում էի ուղղակի չգիտեմ, ոնց որ մահապատժի գնայի, այդպես։ Ամեն ինչ լավ էր, իհարկե ցավոտ պրոցեդուրաներ կան, մասնավորապես անեստեզիան է շատ ցավոտ, երակ մտնելն է շատ ցավոտ եւ այլն, բայց ես գիտակցում եմ, որ պիտի այդ ճանապարհը անցնեմ, ուղղակի այսպես խորը շունչ էի քաշում ու աղոթում էի, անդադար աղոթում էի։ Վիրահատությունը անցավ, լսեցի իմ ձագուկի առաջին ճիչը, որի հետ կյանքում ոչինչ չես փոխի, դու լսում ես այդ կյանքի առաջին ճիչը ու հասկանում ես, որ դու սիրահարվել ես այդ մի քանի կիլո կշռող արարածին ու դու պատրաստ ես իր համար ամեն ինչի։ Դե իհարկե ես այդտեղ նորից հուզվեցի, արցունքները գնացին, ճուտիկին բերեցին, այսպես թուշիկից դրեցին, համբուրեցի ու վիրահատությունը շարունակվեց, երեխային տարան վիրահատությունը շարունակվեց, մի փոքր ավելի երկար տևեց, քան երկրորդը, ինչպես հետո հասկացա բժշկի խոսքերից, կպումներ ունեի, որը այդպես մշակում, մաքրում էին, հետո դրինաժ էին դրել, ճիշտ եմ չէ ասում անունը, որ այդ ավել մասերը դուրս կան, հա, վիրահատությունից հետո դա հանեցին։ Մի խոսքով վիրահատությունը մի փոքր ավելի երկար ու բարդ տևեց, քան առաջինի դեպքում է։ Վիրահատությունից հետո ինձ մնաց խնդիր այս ձեռքից վրա, որ մտել էին այդ կաթետր ասեմ, հա, ինչ ասեմ, մի խոսքով, որ մտել էր այդ աղջիկը, չգիտեմ, սխալ էր մտել, թե ինչ էր արել, ձեռքից վրա առաջացավ խնդիր, որը կոչվում է ֆլեբիտ։ Կապտեց, կանաչեց, դեղնեց այստեղից երակը, ուղղեց ու քարացավ, ցավոտ էր ամեն ինչ, հիմա էլ ինքը դեռ լրիվ չի անցել, ուղղակի գույնը ավելի մեղմացել է, անոթաբանի հետ խորհրդակցեցինք ու հասկացանք, որ ինքը երկարատև բուժվող պրոցես է ու արդյունքում անոթը կարծես թե անհետանում է, հա, ու որ հիմա էլ այսպես նայում եմ, ոնց որ փոս լինի այդ հատվածը ընկած։
Իմ կյանքի երկու սարսափելի գիշերները անցել են բոքս կոչվածում եւ Արտաշեսի ժամանակ եւ Դավիթի ժամանակ ուղակի անտանելի գիշեր եմ ունեցել ես բոքսում։ Ամեն վայրկյանը թվում էր ժամ, ցավերի մեջ։ Բոլորը քնում էին, բացի Աննայից։ Կողքից պարկած մյուս աղջիկները քնում էին, ես ամբողջ գիշեր աչքերս չռած նայում էի ժամացույցին, որը ոչ մի վայրկյան առաջ չէր գնում։ Մի խոսքով, ինչպես կյանքում ամեն ինչ, այդ գիշերը նույնպես անցավ, հաջորդ օրը Դավուլիկին բերեցին իմ մոտ պալատ։ Պալատում ինձ մոտ մնաց միայն խորենը, կորոնավիրուսի հետ կապված մի հոգի կարող էր մտնել ու այլևս դուրս չգալ պալատից, էլի։ Մնաց խորենը եւ երկուսով դիմավորեցինք մեր տղային ու հիմար մի բան էր մոտս առաջացել, իսկ հիմա շատ մամաներ կհասկանան ինձ, մտավախություն, որ իմ երեխային փոխել են։ Առաջի պահին տեսածս երեխան ու երեխան, որին բերեցին պալատ, մի փոքր տարբերվում էին իրարից։ Ու ես այսպես փորձում եի հասկանալ, նմանա, նման չի, նույն երեխան է, նույն երեխան չի, բայց հիմա արդեն վստահ եմ, որովհետև շատ նման է մեզ ու արդեն պարզավոր այդպես չի, դա էլ է դեպրեսիայի մի դրսևորում, երբ որ քեզ թվում է, որ քո երեխային կփոխեն, հա, մայրական վախ է։ Հղիության հետևանքները դեռ ինձ վրա կրում եմ ու դեռ կկրեմ, որովհետև հղիության ընթացքում կնոջ իմունիտետը ընկնում է, արդյունքում ի հայտ են գալիս թե ալերգիա, թե թուլություն, թե հազար ու մի խնդիրներ, որոնց հաղթահարելու համար ուղղակի պիտի համբերությամբ զինվել ու այսպես դիմանալ մինչև որոշակի ժամանակ կանցնի ու դու կվերականգնվես։ Իհարկե դեռևս վստահ եմ, որ ինձ սպասվում են տարբեր բաներ, միգուցե մազաթափություն, առաջին տղայի ժամանակ շատ ուժեղ եմ մազաթափություն ունեցել, երիկամներն են դեռ շարունակում, ոտքից երակները, ալերգիա, ամեն ինչը դեռ շարունակվում է, բայց это того стоит, ոնց որ ասում են, հանուն նրա, որ այդ ամեն ինչ արվում է մեր երեխաների համար, մենք տանում ենք դա, մենք դիմանում ենք դրան ու ամենագլխավորը ավելորդ քաշ, որը ուղղակի անբաժան ընկեր է իմ ամեն հղիությունից ու ամեն ծննդաբերությունից հետո, բայց ինչպես Արտաշեսի ժամանակ այս երկրորդից հետո նույնպես հուսով եմ, որ կկարողանամ ինձ հավաքել ու ազատվել այդ ավելորդ քաշից։ Ինչի պատմեցի այս ամբողջ պատմությունը։ Իհարկե, այն ինչ որ ես պատմեցի 20-25 րոպեում, դա մի փոքրիկ մասն է այն 9 ամիսների եւ պլյուս այս 4 ամիսների, որոնք իմ հետ կատարվել են։ Այսինքն բացատրել ամեն օրը, նկարագրել ամեն տանջանքդ, ներկայացնել ամեն դեպրեսիվ պահը, որ ապրել ես, անհնար է։ Ուղղակի ընդհանուր գծերով փորձեցի նկարագրել այն ամեն ինչը, ինչի միջով անցել եմ։ Եվ դա արեցի, որպեսզի հույս ու ուժ ամեն կանանց ու աղջիկներին, ովքեր այս կամ այն կերպ անցնում են նույն ճանապարհը, որով անցել եմ ես։ Ուզում եմ պինդ լինեք, ուզում եմ իմանաք, որ ամեն բան անցողիկ է եւ հանուն ձեր ճուտիկի ուղղակի պիտի ծով համբերությամբ զինվեք ու անցնեք այդ դժվար, փշոտ, տատասկապած ճանապարհը հանուն ձեր պուճուրի, որը ձեզ իր մի ժպիտով ուղղակի հետո կբուժի։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք տեսանյութը, ներողություն եմ խնդրում ցակ ու ցրիվ մտքերիս համար, որովհետև իմ պուճուրիկները այնտեղ աղմկում են ու ինձ խանգարում են։ Հուսով եմ միտքս տեղ հասցրեցի, եթե այդպես է լայք եք դնում, որ իմանամ հավանեցիք տեսանյութը։ Մնացեք բարով եւ խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։